ԱԱԾ-ն չէ, որ պետք է հայոց առաքելական եկեղեցին մաքրի։ Քրիստոսը, որը մտրակում էր վաճառականներին հանելով տաճարից, նա դրա իրավունքը ուներ, որովհետև նա այդպես էր ապրում և այդպես զոհվեց հանուն հավատքի։ Քրիստոս պետք է լինել, որ մտրակել կաթողիկոսին և եկեղեցին։ Աշխարհիկ իշխանությունը գործ չունի եկեղեցուն։ Հիմա այդ մտրակողը ո՞վ պետք է լինի, պարոն Խզմալյան։ Հավատացյալ ժողովուրդը։ Ընդ որում, հայոց եկեղեցին միակ եկեղեցին է աշխարհում, որի ղեկավարը, մեր դեպքում կաթողիկոսը, ընտրվում է ոչ միայն եկեղեցականների, այլ նաև աշխարհիկ հավատացյալների կողմից, մոտավորապես 50-50 կամ 60-40։ Դա էլ է պետք իմանալ։ Եվ Գարեգին երկրորդ կաթողիկոսը ընտրված է իմիջիայլոց։ Իհարկե, եկեղեցին ժողովրդավարական կառույց չէ, բայց այն էլ ունի յուրահատուկ ժողովրդավարական տարրեր։